Գյուղացու որդիները մշտապես վիճում էին իրար հետ։ Հայրն անընդհատ համոզում էր նրանց, որ հաշտ ու խաղաղ ապրեն, բայց ոչ մի խոսք չէր ազդում։ Եվ նա որոշեց օրինակով համոզել, կարգադրեց մի խուրց շիվ բերել։ Երբ բերեցին, կապված շիվերը տվեց նրանց ու առաջարկեց ջարդել։ Շատ չարչարվեցին, բայց իզուր։ Հայրն արձակեց խուրսը և շիվերը մեկ-մեկ տվեց որդիներին, որոնք առանց դժվարության ջարդեցին շիվերը։ Եվ գյուղացին ասաց. «Այդպես էլ դուք, զավակներս, եթե իրար հետ հաշտ լինեք, ոչ մի թշնամի ձեզ չի հաղթի, իսկ եթե գժտվեք, ամեն մեկն էլ հեշտությամբ կհաղթի ձեզ»։ Հետևություն. Միասնությունը հաղթանակի սարը բարձրանալու լավագույն բանալին է։ Ուրեմն եկեք, այդ բանալին չտանք ոչ ոքի, պահենք մենք ամուր այն մեր սրտերում ու միշտ հիշենք, Հայի ուժը իր երակներով է հոսում»։